Այսօր բնագիտական փորձ ենք անելու։ Այս փորձի համար մեզ անհրաժեշտ է 3 բաժակ, մեջը տաք ջուր, գոլ եւ սառը։ Դե Եվ շաքարավազ գդալով։ Այս փորձում մենք պետք է լցնենք ամեն մի բաժակի մեջ 2 գդալ շաքարավազ եւ հասկանանք, որը ավելի շուտ կլուծվի։ Դե սկսենք։ Վերջին։ Հեսա կխառնենք եւ կտեսնանք, որը ավելի շուտ կլուծվի։ Հիմա խառնում ենք։ Պետք է լինի ջուրը նույն չափի վրա, որ ճիշտ աշխատի փորձը։ Դե ինչ, նայենք, որը ավելի շուտ կլուծվի։ Ինձ թվում է ավելի շուտ կլուծվի գոլը կամ տաքը։ Իմ կարծիքով տաքը։ Դե հիմա տենանք, որը ավելի շուտ կլուծվի։ Ինչպես տեսնում եք, շաքարավազը ավելի շուտ է լուծվում տաք ջրի մեջ, որովհետև տաք ջուրը սկսում է շաքարը հալվել եւ լուծվում է, իսկ սառը ջրում բան չի փոխվել։ Որովհետև սառը ջուրը ու չի հալվում։ Չի հալվում կամ բան չի անում, էլի։ Դե ինչ, հաջողություն։